Շնորհակալություն Անի, դժվար է այս համեղ հոտերից հետո կենտրոնանալ հարցազրույցի վրա, բայց մենք կփորձենք։ Շարունակում ենք եթերս երի հեռուստադիտողներ, Արտակի հետ մեր առաջին հյուրի հետ հասցրինք արդեն խոսել հրաշքների և երազանքների իրականացումից, և հիմա հերթը կրթությանը անդրադառնալուն է, և խոսելու ենք կրթական շատ կարևոր ծրագրի մասին։ Տեղեկացնեմ, որ դեկտեմբերի 5-ին Երևանում մեկնարկել է ռուսաց լեզվի և ռուս գրականության ուսուցիչների վերապատրաստման ծրագիրը։ Սա իրականացվում է Դոմ Մոսկվի Մոսկովյան Մշակութագործարարական կենտրոնի և կրթության զարգացման ու նորարարությունների ազգային կենտրոնի հետ համատեղ։ Այս առիթով ունենք հրաշալի հյուրեր, սիրով ներկայացնենք։ Ուրեմն, մեր տաղավարում է Երևանում Դոմ Մոսկվի կենտրոնի գլխավոր տնօրեն Վահրամ Կարապետյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Արտաշես Թորոսյանը, բարի առավոտ։ Եվ Ելենա Յադրովսկայա, մանկավարժական գիտությունների դոկտոր, Ռուսաստանի պետական մանկավարժական համալսարանի կրթական տեխնոլոգիաների ամբիոնի պրոֆեսոր։ Доброе утро. Բարի լույս։ Բարի լույս։ Հրաշալի նախագիծ եք իրականացնում, որը մեկ շաբաթյա է և վստահաբար շատ ուսուցիչների համար շատ կարևոր է։ Կխնդրեմ, պատմեք նախագծի մասին ավելի մանրամասն։ Շատ շնորհակալություն։ Նախագիծը մի օրում չի ստացվի։ Նախագիծը մենք նախնական քննարկել ենք նախարարության հետ, ու հասկանալով, որ շատ կարևոր գիծը, շատ կարևոր ուղղությունն է, հարցում ենք կատարել, ինչ հարցերով պետք է վերապատրաստում լինի, և հարցումից հետո այդ հարցերը, որ արդեն պատրաստ են եղել, դիմել ենք մեր կրթական Ռուսաստանի կառույցներին, որ իրանք պատրաստ են այդ հարցերի վերաբերյալ դասախոսներ, որ գան իրանք այստեղ վերապատրաստում անեն ռուսաց լեզվի դասատուների, երևանյան դպրոցների կամ Հայաստանի կապչունի վերապատրաստում։ Մենք հասանք նրան, որ այսօր արդեն վերապատրաստումը սկսված է։ Շատ շնորհակալ ենք նախարարությանը և պարոն Թորոսյանին, որ աջակցեցին այս նախագիծը, և մենք այսօր իրագործում ենք, հույսով եմ, որ այս նախագիծը երկարատև կլինի, ու այս բարեկամությունը, որ ստեղծվում է այդ կրթական ոլորտում, հույսով ենք, որ շարունակական կլինի, ու վստահ եմ, շատ դասատուները կշահեն, որտև իրանք սովորում են այն դասը, որ իրանք տալիս են ռուսաց լեզվով, իրանք ստանում են վերապատրաստումը հենց Ռուսաստանի ռուս, որ այդ հիմքները ստեղծում են, անում են իրանց, ոնց որ ասած, իրանց լեզվով կլնելի այդ ձևի։ Մի խոսքով հույսով ենք, որ այդ ծրագիրը շարունակակ կլնի ու օգտակար, ու օգնություն, ոնց որ ասած, այդ ռուսաց լեզվի դասավանդության վերապատրաստման համար։ Իսկ արդեն վերապատրաստման դասերը սկսել են, թե ոչ։ Այո, ինքը մեկ շաբաթյա է, ամսի 5-ից սկսել են, վերջում պետք է տրվում է սերտիֆիկատներ, որ իրանք անցել են 36 ժամ արդեն դասավանդվել են վերապատրաստման։ Այս դեպքում դիկին Ելենային ենք փորձում հարց ուղղել։ Հետաքրքիր է, հայ մանկավարժների հետ ինչպես է աշխատանքը ընթանում։ Ինտերեսնալի սարլասկոյի ուչիտելամ զիմադիստությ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  Спасибо. Прежде всего, я хотела бы поблагодарить за оказанную честь представлять российскую делегацию педагогов здесь, в Ереване, на армянском телевидении. Это большая честь и ответственность. Спасибо. Առաջինը կուզեի ասել, որ շատ ուրախ եմ, որ Ռուսաստանի դասախոսները ստեղ ներկայանում են Հայաստանում, ու մեծ պատիվ է, որ իրանք ընդգրկվում են ստեղ։ И работа с армянскими учителями для нас это не просто процесс обучения, это процесс диалога, взаимообучения, потому что перед нами сидит образованная аудитория. Առաջինը ոչ թե մենք կրթում ենք, այլ իրար օգնում ենք, իրար շփվում ենք իրար հետ, ու ոնց որ ասած, իրար վերապատրաստում ենք, ու շատ կրթված դասատուներ են մեր դեմը նստած։ Среди них и коллеги, учителя, которые работают более 40 лет в школе. И молодое поколение учителей 3 года, 3 месяца, но у них горят глаза. Կան դասատուներ, որոնք 40 տարվա ստաժ ունեն, կան դասատուներ, որ 3 ամսա ստաժ ունեն, ու
Болоре ми асим вор гнуме да се вандуцуне. Шат ачкере вон чурасме варвумен, узумен картену картен. Занятие проходит интенсивно, первую половину дня педагоги работают в школе. И после этого приезжают на серьезный такой основательный курс. Это 6 академических часов каждый день. Мы занимаемся с ними. В нашей программе и темы преподавания русского языка, русской литературы, проектная деятельность, исследовательская деятельность. И также те вопросы, которые сегодня нужны армянской школе. Потому что много общих тем. Арачи, да, сатунеры, арачи. Вон сурасать кесоре орвах масса допрос нерумен линум, иски грорт масса артен галисен вера патрастман. Ветце академикакан жамен иранг соворум, вет соров ярресун вет жам. У петке менак вочте вера патрастумал проектакан гэцов наха гэцеров. То михосков тарбер волорт нерен иранг. Вон сурасат скапнум вор, это аменинче, хета керкири ансни, у эсорва оров инчтервуме эсорва жаманака, это иран каранан поханцен. И здесь очень важно, как на открытии сказал Арташес Хатчикович, хорошую методику можно перенести с одного предмета на другой и использовать это в работе. И для нас очень важно, что те процессы, которые идут сегодня в российском образовании, они находят отклик здесь, в Армении, потому что выросло новое поколение детей, и мы должны учитывать их интересы, их потребности, но при этом сохранять культуру, чтение, истории, отношение к другому человеку, чтобы не утратить смысл жизни, чтобы вот эти потребности были не только материальными, но духовными. Эс вера патрастума вочмиайн картакан эсур жаманака паханджуме нор мотецумнер. У эт аменча петка арви у пти хашви арнави айн тега вордехет вера патрастума арма иранс патмачуна, иранс гераканчуна, вор хаматех ирарет эт аменчане вордев. Нор жаманакнерен, тервумен нор вызов, ну... Нор мартаравенен, нор серенди хамархайо. Айо. Яв, пан Торисян, хамагорцакцюна арачин анкам ачиш там асканам, зэр тэплаворэцюннер нэргозам, зэр... Шат каревур царагирем. Антханапес хима нахарюцюне шат метру шадрюцюне дарцнум маснагитакан саргацмана. Устичнерем, патраствумен... Համասարանում ունեն որոշակի գիտելիքներ, հետո տարիների ընթացքում որոշակի փորձառություն, բայց մանկարժական գիտությունը գնում է առաջ։ Եվ այդ փոփոխությունները պարբերաբար մարդկանց պետք է հասնեն այսենց մասնագիտական զարգացման դասընթացների միջոցով։ Հատկապես լեզվի ուսուցման պարագայում սա շատ կարևոր է, որ վերապատրաստում իրականացնեն ոչ միայն տեղացի լավ պատրաստված մասնագետները, այլ լեզվակիր ազգի ներկայացուցիչները, այսինքն ռուս փորձված մասնագետներ, համասարանական մասնագետներ, ովքեր մանկավարժական ոլորտում մեծ ներդրում ունեն իրենց երկրում, իրենք շատ կարևոր ու հետաքրքիր ինֆորմացիա ունեն փոխանցելու մեր ուսուցիչներին։ Միայն ես ուզում եմ ընդգծել, որ այս համագործակցությունը, եթե լինի կարճաժամկետ, ինքը լուրջ փոփոխություններ համակարգի մեջ, բացի նոր տեղեկատվություն հաղորդելուց, չի ունենա, բայց եթե լինեն շարունակական, ապա ուսուցիչները պարբերաբար կստանան անհրաժեշտ ուրեմն մեթոդական աջակցությունը, և նաև իրենց աշխատանքի մեջ կիրառելով ցույց կտան դրա ուրեմն արդյունավետություն։ Այդ պատճառով մենք պայմանավորվում ենք, որ մի կողմից մենք ընթացքում դասալսումների միջոցով կպարզենք, ինչպես են իրենց սովորած ուսուցիչները օգտագործելու դասի պրոցեսում, այնպես էլ մեր հարգելի գործընկերները Ռուսաստանից հեռավար և առկա եղանակով, առկան էլ ուրեմն հիմա փորձում ենք գտնել եզրեր, որ լինի երկկողմանի, այսինքն ոչ միայն մեր գործընկերները Ռուսաստանից կան Հայաստան, այլ մեր դպրոցի ուսուցիչները, տնօրենները մասնակցեն Ռուսաստանում տեղի ունեցող որոշ վերապատրաստումներին, այդպես մենք կարողանանք օգտվել որոշակի
ресурсներից, որոնք մշակվել են Ռուսաստանի մեր գործընկերների կողմից, և դրանք նորից մշակել Հայաստանում, էլ անհրաժեշտ չի լինի մասնավորապես ռուսերենի ուսուցիչների համար. Այնպես որ մենք համագործակցության մեջ միշտ կլինենք բաց, կլինենք համառ մեր հարցերով և առաջարկություններով, որպեսզի հետագա գործունեությունը նույնպես լավ արդյունքներ տա։ Իսկ մարզերից ներառված ուսուցիչներ կան ծրագրում։ Մարզերից գիտեք ինչ, ծրագիրը նենց է, որ առաջինը փորձնական մենք անում ենք այսօր Երևանից, ուսուցիչները, բայց հետագայում լինելու է իհարկե մարզերից, բայց ոչ թե մարզերն են գալու Երևան, նախագիծը տենց է, որ ստեի դասախոսները գնալու են մարզ, որտեվ ավելի հեշտ է, ոնց որ ասած, դասախոսներին տեղափոխել մարզ, մարզում իրանց պահել, որ իրանք արդեն մարզում տեղի մարզի դասատուների հետ արդեն վերապատրաստում անում։ Ու ասեմ ձեզ, որ շատ նախարարությունը կրթության, շատ մեծ ծրագրեր է իրականացնում հիմա, շատ ականատ, տեսնում ենք այսօր, որ շատ մեծ ուշադրություն են դարձնում կրթությանը, շատ կարևոր է ու վստահ եմ Հայաստանի համար էդի համար մեկ խնդիրներից մեկն է, որ կրթությունը լինի բարձր մակարդակի, որտև եթե մարդը կրթված է, եթե մարդը լավ գիտի իր ոլորտը, որտեղ ինքը գտնվում է, էդի նաև ուժեղ պետությունը, ուժեղ սահմաններ են, հզոր պետություն է դառնում, դրա համար կրթված մարդը միշտ լավ է, ու այսօր շատ պետությունը շատ ուշադրություն է դարձնում դրան, ու մեծ ծրագիր է իրականացնում, պարոն Թորոսյանը երևի իր խոսքի մեջ էլ ասի, որ այսօր վերապատրաստում է գնում շատ խիստ ձևի ու շատ լավ, որ դասատուները կարանան հետագայում դասավանդեն ու իրանց, ոնց որ ասած, նյութականել են դրա վրա շատ ուշադրություն դարձնում, եթե անցնում ես այդ վերապատրաստումը, իրանք լավ արդեն ուշադրության աչքի տակ են լինում, էլի մի խոսքով այդ պարոն Թորոսյանը շարունակի։ Ուզեմ ասեմ, այտենց հույսով ենք ծրագիրը կլինի երկարատև ու մենակ այդ ծրագրերը չեն, հետագամելի ծրագրեր են լինելու, փոխանակման ծրագրեր ու ոչ թե դասատներին, այլ դասախոսներին էլ, որտև դասախոսներն էլ ունեն կարիք, մենք այս տարի արեցինք արդեն մի անգամ բոլոր ռուսաց լեզվի դասախոսների հետ Հայաստանի բուհերի հետ միասին մենք վերապատրաստում եղավ, ավելին քան 40 դասախոսներ էին եկել Հայաստանի բուհերից, որը վերապատրաստում անցան ու շատ լավ, ոնց որ ասում եմ, արձագանք ստացանք այդ վերապատրաստումից հետո, էլի մոտ 5 օր էր վերապատրաստումը գնում։ Համար կրթվելը ամոթ չի, վերապատրաստումը ամոթ չի, որտև կյանքը շարունակվում է ու պետք է, որ այդ ամեն ինչը, ոնց որ ասում եմ, միշտ մենք կլնենք այսօրվա կյանքում ոնց պիտի լինի։ 10 տարի առաջ ուրիշ էր, մի տարի առաջ արդեն ուրիշ էր, այսօր արդեն ուրիշ է պահանջում պետությունը, կյանքը, աշխարհը։ Առասակ ամբողջ կյանքի ընթացքում պետք է կրթվել եւ ինքնակրթվել։ Պարոն Թորոսյան, նոր սերնդի հետաքրքրություններից խոսեցինք եւ մարտահրավերներից, պահանջներից, հետաքրքիրը միայն դասավանդման, այսինքն դասախոսների, դասատուների վերապատրաստումը լինում, թե գրականությունը եւս թարմացվում է, որովհետեւ գրքերը եւս շատ կարեւոր են։ Գրականության իմաստով գործը շատ ավելի հեշտ է, քան դասավանդման, որովհետեւ սերունդը վերջին ժամանակներում, ընդ որում ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհով սկսել է քիչ կարդալ։ Եվ մենք հիմա օրինակ մեթոդներ ենք մշակում, փնտրում, որոնք ընթերցանությունը կդարձնեն ավելի հետաքրքիր, ավելի գրավիչ։ Մենք հիմա իրականացնում ենք ընթերցանության որակի բարձրացման նախագիծ ամբողջ հանրապետությունով, որտեղ կարողանում ենք հստակ գնահատել ինչ մակարդակով են ընթերցում երեխաները և ինչ մեթոդներով պետք է այդ ընթերցանությունը զարգացնել։ Բայց միևնույն ժամանակ մենք կազմակերպում ենք որոշակի նախագծեր ուսումնական, որոնց իրականացման համար երեխաները պետք է կարդան։ Ընդրում, գիտեք, նախագիծը հետազոտություն է։ Հետազոտությունը կատարելու ժամանակ, եթե դու ուզում ես այդ հետազոտությունը կանես, իսկ այդ հետազոտությունը, որպեսզի երեխան ցանկանա կատարել,
нам петке драмадрел, нам петка линет, это сан херинака, вора нахагетери методов, хенс нахатес фумейра канацнел, евет иранака, мерс корцинкернери, химанаев, неркастмент, хенш писи методов, это закану нахагетзайнаштан, кириаканстум, фусасан, айскеме русени устичнели, соурумен, это писи нахагетери, ираканацнел, умушагер. А ерпур ерехан цанкануме, ираканацнел, это нахагетзайна, на уремен, это крива, антерцуме, айнгираканцуме, ворека, нахагетзайна, нахатесваце. Если шумен, вор, ерпашхатуме, идабруцун, менг русасани, идабруцун, ираканацнел, Итвининги шерджанакнерим, шате такие нахагит, секят неримасин, русакан секят неримасин. У ереханере шат хитак шкрбату сумнасилетин, у ретор тарбеж уреман хамбериен бажанвум секят нерим, секята инкер парнери, кентанери кер парнери, марткан сеткапан. Это арзапес рахусу октагортедов, нанг бемадрецин, накарецин, уреве секят, уре уреман наев таратвецет. Это такая наша танковая сборная бросили хамаш на Евросоюз. Сам Евболор ерехане айти кетнере, это крывас картумейн. Да, хамари там еще что-то такие. Ай, узмем асем вор. Тогда без Ев антерцанучуна, Ев греканчуна варка. Я вот тогда без соворе лутанка цац процесс. Кахват зенаристе инчкан это крикире дасе. Если да, это критерий, уремен болор соурол, не рай да си мечен, не гриватен, евмен кимамеш болор, ашхатанг теревнаев, урахтан, хамадзайн, виловес, нахазер, ну цан, ну амагуртак, цен, мина патакуненг. Аймпес, уже гацнел, мейру, суцич, не рим, ворпези, болор, да си, да, найтка, не такир, вормери, рехан, решат, гителиксан. Շնորհակալենք շատ, մեծ հաջողություններ ենք մաղթում ծրագրին ու ձեր բոլոր նախագծերին։ Այս պահին մեր եթերում կլինի Գովազդ, որից հետո կվերադառնանք ու կամփոփենք այսօրվա առավոտը։